Տաշիր քաղաքում ենք, այստեղ է Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այսօր իր քարոզարշավը իրականացնում է Լոռվա մարզում։ Բարև ձեզ, Փաշինյանի սատարելու եք եկել։ Պատասխանեք։ Գոհ եք իրենից, հավանում եք իրեն։ Չեք պատասխանելու, ներեցեք։ Չեք պատասխանելու։ Բարև ձեզ, եկել եք Փաշինյանին սատարելու։ Գոհ եք իրենից։ Չէ, մենք մեր գործով ենք եկել։ Լսում եք, բայց իրենին լավ բաներ է ասում։ Լսում ենք էլի, տեսնենք, հələ ինչ է ասում։ Տեսեք, հիմա խաղաղության մասին է խոսում։ Խաղաղություն Հա, որ խաղաղություն եղնի, լավ է, ինչ։ Կա խաղաղություն։ Կա էլ մի պիտի եղնի, տեսնենք հələ։ Տեսեք, մենք Տաշիրում ենք հիմա, Սամվել Կարապետյանը Տաշիրից է։ Օրինակ, Սամվել Կարապետյանի մասին խոսելիս Փաշինյանը ասում է՝ կալուգացի օլիգարխ սատկացնելու եմ։ Ինչի՞ է այդպես ասում։ Չգիտեմ, ով է ասում։ Փաշինյանն է ասում։ Չգիտեմ ես մարդու վրա չեմ միջանում։ Ինչի՞ է բայց այդպես ասում։ Ես իմ։ Ասում է Ղարաբաղից փախածներ, ինչի՞ եք դուք Ես այստեղ ծնվել եմ, այստեղ մեծացել եմ, ոչ Ղարաբաղ եմ ճանաչում, ոչ էլ։ Իսկ Տաշիրում ինչ խնդիրներ կան։ Տնտեսական, սոցիալական, Նե, աշխատատեղեր կան։ մի թոմ աշխատում ենք էլի։ Իսկ Փաշինյանի խոսույթը, որ ասում է լակոտներ, ինչ ընդդիմադիրներին այդպես է բնորոշում, ինչի մասին է խոսում։ Չգիտեմ ես։ Ձեզ համար ընդունելի է, որ մեր վարչապետը կնոջ վրա բղավում է։ Չգիտեմ, ցավը տանեմ ինձ ես։